Հայկական ուժերի ճակատագրի հետ, ապա դրանց պետք է որ լինեն։ Նորմալ քաղաքական ուժերում տապալում ֆիասկո ցույց տված քաղաքական գործիչները ամենայն դեպս պետք է պատասխան տան իրենց գործընկերների առջև, իրենց սխալ քաղաքական մարտավարության և ռազմավարությունը ուրիշներին թելադրելու փորձերի համար։ Այսքան ամեն դեպքում բարգավաճի հետ հա կապված։ Ինչ պայմանավորվածություն է եղել, հանկարծակի բարգավաճը որոշեց չառաջադրվել եւ չխառնվել Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ բարգավաճը։ ՀՀԿ-ն եւ ԲՀԿ-ն իրար հետ միասին ունեն 3 մամուլ խոսնակներ՝ Էդուարդ Շարմազանովը, Իվետա Տոնոյանը եւ Տիգրան Օլիխանը։ Կարծում եմ նման անալիտիկ արձադրումները կարող են փորձել ուղղել իրենց եւ իրենց սինթեզը վերջնական տեսակը։ Ես կարող եմ ասել հստակ, բան ՀՀԿ-ն գնում է ընտրությունների սեփական ֆիլմացիայով, ՀՀԿ-ն գնում է ընտրությունների վստահ եւ բաց ճակատով, ՀՀԿ-ն գնում է ընտրությունների չապավինելով եւ ոչ մեկի քաղաքական աջակցությանը, մյուս կողմից պատրաստ լինելով իր կողքին տեսնել քաղաքական գործընկերներին, ինչպես օրինակ օրինակ Սերտինը նախատեսում անել եւ այլն։ Մեր կողքը տեղ կա, մեր թիմում տեղ կա, բոլոր այն մարդկանց, որոնք հիշում են մեր ծրագրերը, հավատում են, որ Հայաստանում հնարավոր է բեկումնային փոփոխություններ մտցնել եւ այդ փոփոխությունները պետք է անի ուժեղ, պրոֆեսիոնալ կամային եւ ինտելեկտուալ բարձրագույն հատկություններ ունեցող առաջնորդ։ Այսինքն դուք կարծում եք, որ կառավարությունը փոփոխություններ կարող են ունենալ դեմս նաեւ բարգավաճ Հայաստանի, ասենք համագործակցություն եւ այլն։ Նման բան չասեմ, ինչ չվերագրեք այն, ինչ որ ես չեմ ասում։